թանկ ժամանակն է վատնում, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Սրա առաջին ֆիլմում և բոլոր ֆիլմերում նշել եմ, որ երկաթե վարած կարկուտ է թափվելու։ Այսօր այդ կարկուտը թափվում է Ստեփանակերտի, Շուշեի վրա, պատերազմի ավարտին և Արցախի կապիտուլյացիային 5 է պակաս։ Եվ ինչ է կատարվում, ինչպես 1915 թվականին էր աշխարը լոր, քանի որ աշխարին մենք պետ չենք, պարտվողը պետ չէ, և այսօր էլ աշխարը լոր է, բայց բացի աշխարի լոր լինելը, մենք համապատասխան զենքեր չենք գնել, ասնենք առաջ, որպեսի ամբողջությամբ հասկանանք։ Թեթև հարցեր, կոչ եմ անում բոլոր լրատվամիջոցներին զբաղվել այս հարցով և հաստատել կամ հերքել այն, իսկ եթե պարզվի, որ ճիշտ է, ապա պատասխան եք տալու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ։ Իմ քայլը հիմնադրամից չեն ցանկանում ասել, թե որքան գումար է փոխանցվել ռազմաճակատին, և ձեզ թվում է, թե այս Սորոսյան, ջհուդ, տականք, Նիկոլի ղեկավար այս տականքը, էությամբ ամենամեծ տականքը այսօրվա դրությամբ Հայաստանում, նա պետք է որևէ մի գումար փոխանցեր, և այստեղ նաև նշվում է, նայեք նրա դեմքի արտահայտությանը, կնայեք, որ նա զզված է հայերից, ցանկանում է Հայաստանի վերջ չտալ։ Լուրեր, Աննա Հակոբյանը հոկտեմբերի 25-ին 1 միլիոն դոլար է փոխանցել իր շվեցարական հաշվին։ Սա ինչ է նշանակում։ Սրանց թվում է, թե Նեմեսիս չի լինելու, բայց սխալվում են, Նեմեսիսը արդեն մոտ է։ Ովքեր պատրաստ են հենց վաղը մեկնել միանալ մեզ, խնդրում եմ զանգահարել նշված հեռախոսահամարներով Աննա Հակոբյան, ովքեր պատրաստ են հենց վաղը միանալ մեզ։ Այսինքն, ուր է գնում այս շատ ներողություն բոլորիցդ, ուր է գնում այս պոռնիկը։ Այս պոռնիկը ոչ մի տեղ չի գնում։ Եվ հայերին, Հայաստանում բնակվող, և այն հայերին, որոնք կցանկանան միանալ սրան, կանանց է վերաբերվում, հանկարճ փորձեք նման բան անել, բոլորիդ փուրն է տալու։ Ինչպես նրան Նիկոլը 10,000 հայ երիտասարդների փուրը տվեց, դուք մեկ կարծի, որ 2000-ին մոտ զոհեր ունենք, իսկ մնացած 8-12,000-ը դրանք նորմալ մարդիկ են, արդեն մեկի աչքը չկա, մեկի ձեռք ու ոտքը չկա, մեկը ոչ քայլել կարող է, ոչ նստել կարող է, և այդպես նրանք ոչնչացեցին հայի գենը։ Երբ որ ձեզ ասում են, դուք դա չեք հասկանում։ Ահա խնդրեմ, կամավորների մարզումները առաջնագից մեկնելուց առաջ մասնակցում են նաև աղջիկները։ Սա վերաբերում է Հայաստանում բնակվող և Հայաստանում մարզվող բոլոր հայ աղջիկներին։ Հանկարծ նման քայլի չդիմեք, Նիկոլը և Աննան վաճառում են ոչ միայն Արցախը, նաև Հայաստանը։ Սա պետք է հասկանա ցանկացած հայ մարդ։ Հրապարակ, իմ քայլը հաշվետու է միայն իր դոնորներին, այսինքն հաշվետու է այս տականքը միայն Սորոսին, ուրիշ ոչ ոքի։ Նաև ելույթ էին դրել YouTube-ում, Էրդողանի կինն է խոսում, հանգստացնելով, որ ինքնել է իբր մայր և հայերին և ադրբեջանցիներին, սա նույնպես խայտարակության տեսակետից է, խայտարակության համար է ներդրված։ Ոչ մի դեպքում այս տականքը, ինչպես Աննա Հակոբյան կոչված այդ ջհուդը, չեն կարող նորմալ մարդ լինել։ Կորոնավիրուսից մահացել է ԱՑ տնօրենի նախկին տեղակալ Գուրգեն Եղազարյանը։ Ոչ թե Գուրգեն Եղազարյանը մահացել է, Գուրգեն Եղազարյանը արդեն այս օրերին պետք է ասեր շատ կարևոր նյութ, որ Նիկոլը լրտես է և ոչ միայն Արցախն է քանդելու, նաև Հայաստանը, Գուրգենին սպանեցին հիվանդանոցում, անունը դնելով, թե կորոնավիրուսից։ Եթե կորոնավիրուսից է մահացել, ապա խնդրեմ, որտեղ է դատակ
քննչական եզրակացությունը, թե ինչպես է մահացել Գորգեն Եղազարյանը։ Հայաստանում կորոնավիրուսից այժմ մահացածությունները եւ վարակվածների թիվը օրսոր է աճում։ Չկա ոչ մի կորոնավիրուս վտանգավոր, ոչինչ, միայն ձեզ պետք է ներարկեն այդ սիճուկը, որպեսզի մի տարի հետո մահանաք։ Այստեղ կատարվել է նաև արմտեվե, չգիտեմ սա ինչ է իրենից ներկայացնում, այս ֆիլմը ինձ տեղադրեցին, որպեսզի ես նայեմ տղաները։ Արևի, Ալիևի մայրը եթերում թքեց իր տղայի վրա, ցնցված է ողջ աշխարհը։ Սրանով ինչ եմ ուզում ասել, սիրելի հայեր, ամբողջ ցանցերը, որտեղ հայերը կարող են միմյանց հետ կապնվել, ինչպես նաև տղաները հայտնեցին Facebook և Instagram, չգիտեմ, և այլն, ես դրանցով չեմ զբաղվում, բոլորը փակել են և կեղծ լուրեր է տարածում, ինչպես նաև արմտև է այս կեղծ լուրը տարածվել է իբր ֆիլմ է մոտավորապես 8 րոպեի չափով, որ Ալևի մայրը, սա Նիկոլի կազմակերպասն է, տղային ասում է, որ հորը ճանապարով չգնաս, և այլն, և այլն, և այլն, կարող եք դիտել այս ֆիլմը, կարծեմ Facebook-ից են հանել, և այստեղ կարևորը որն է, այստեղ կարևորը նա է, ինչպես Աբաջանի, Ռոբերտ Աբաջանի պապն էր գնացել Նիկոլենց խրախուսելու, որ Նիկոլենց թիկունքին կանգնած է Հանրապետության հրապարակում, այլ մի կեղտոտ ազնավորության էին տարել, Աբաջանի պապը հետո թքեց, մրեց Նիկոլենց վրա, որ այդպիսի բան չկա, նույնը այստեղ կարող եք վերցնել, քանի որ ես հին թվերի մարդ եմ, գիտեի, որ Ալիևի կինը մահացել է շատ վաղուց, և դրա համար փորձեցի գտնել և հանել, ծնվել է 28 ապրիլի 23 թվականին և մահացել է 61 տարեկան հասակում, խնդրեմ մավան թիվը, ամեն ինչ այստեղ տեղադրված է, և կարող եք մտնել Վիկիպեդիա և այնտեղ գտնել, որ այս կինը վաղուց մահացել է և նա չէր կարող Նիկոլականներին ինտերվյու տար, ինչպես այս ֆիլմը տեղադրել են, այսինքն ամբողջ համացանցը, ամբողջ ինֆորմացիան, որը հայազգը պետք է ստանա, Նիկոլենք դիտմամբ այդ ամենը աղավաղում են, որպիսի ժողովուրդը հանգիստ լինի, հայազգը հանգիստ լինի, բայց այսօր նորից եմ կրկնում, շատ արագ եմ խոսում այս ֆիլմը, 5 է պակաս Արցախի կապիտուլյացիայից, ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, Նիկոլը ոչ թե այն մի խոսքով, որ ցավալի զիջումներ, բայց ոչ կապիտուլյացիա, այսինքն այսօր և 2 օր է ռմբակոծվում է ամբողջ Արցախը, բայց այնտեղից պատասխան չկա, որովհետև Հայաստանից ոչ զենք, ոչ զինամթերք չի մտնում Արցախ, և պաշտպանող էլ չկա Արցախը, արդեն Արցախը նման է անապատի, որը շուտով ադրբեջանցիները առանց որևէ կրակոցի, միայն հրթիռակոծելով կարողացան վերցնել ամբողջ Արցախը։ Էրդողանի հատուկ նշանակության ջոկատները պատրաստում են ներխուժել Հայաստան, սա նույնպես Նիկոլենց արվասն է, որ ինչի համար է սարվում, որ մենք զորքի մի մասը պահում էինք նրա համար, որպիսի Էրդողանը և որ ներխուժեր Հայաստան կարողանայինք պաշտպանվել։ Այս կառավարությունը պետք է հրաժարական տա, բանակին հանձնելով ոչ իշխանությունը, Վազգեն Մանուկյան, Վազգեն Մանուկյանը իմ աչքի լույսը չէ, Վազգեն Մանուկյանը ինքը ազգությամբ ջհուդ է, և ես Լևոնի Կողքին համար երկրորդ Հայաստանը քանդողներից մեկը կդնեի Վազգեն Մանուկյանին։ Վազգեն Մանուկյանի հետ խոսելուց հետո մի քանի անգամ, մի քանի մարդիկ, ինչ է ի հայտ եկել, Վազգեն Մանուկյանին ավելի լավ է ըստ իրեն
մնա Հայաստանում որպես Վազգեն Մանուկյան, քան ինքը փախչի Իսրայել եւ մի փոքրիկ գյուղաքաղաքում, մի փոքրիկ տնակում ապրի որպես ոչ ոք։ Դրա համար Վազգեն Մանուկյանը հասկացել էր, որ սրանով նաև կան ազնիվ հրյաներ։ Նա նույնպես Լևոնի դեմ դուրս եկավ Հարիկյանի հետ միասին, որ նրանց նաև ոչնչացրեցին Լևոնը, Վանոն, Վազգենը եւ այլն։ Դրան միացել են նաև Հրանտ Բագրատյանը։ Հրանտ Բագրատյանին ներկայացնում էին, որ ազգի դավաճան, եթե ես Ալիևը լինեմ հոկտեմբերին թե սեպտեմբերին կհարձակվեմ Հայաստանի վրա, նրա ասացի իմաստը նա էր, որ ոչ Հայաստանում տնտեսություն կա, ոչ էլ որևէ բան գնում են։ Մի քիչ ավելին կխոսեմ եւ կհասկանաք այս ամենը։ Այս աղջիկը ելույթ է ունենում մտածողները, որոնք հասկանում էին հարցի լրջությունը, փորձում էին կանխել աղետը, բայց ապարդյուն ծաղրացուն ու նրա ընտանիքն ընտրված էին հայ զոմբիների կողմից, կարելի ասել, եւ այդպես էլ եղավ, սիրելի հայեր, այդպես էլ վերջանում է հայի ճակատագիրը, ինչպես 1915 թվականին։ Այս երիտասարդը խոսում է, Նիկոլ Փաշինյանը պետական դավաճան է, ինձ առաջարկել են մասնակցել այդ դավաճանական քայլերին, եւ ԱԱՑ-ն այսօր ամբողջ ԱԱՑ-ն վերևից ներքև պետք է գնդակահարել, գլխավոր շտաբը նույնպես։ Հայաստանում պետք է մնան միայն սովորական մարդիկ, թալանչիներ, զինվորականներ բարձր, բոլորը պետք է գնդակահարվեն, քանի որ նրանք Նիկոլի դուդուկի տակ պարելով այսօր մենք կորցրել ենք արդեն Արցախը, մնացել է 5 պակաս, որպիսի կորցնենք։ Նախորդ ֆիլմում նշեցի, որ Նիկոլը ասում է, որ իբր ցավալի փողզիչումների կգնանք, բայց ոչ կապիտուլյացիայի, այսինքն դեռ լրիվ կապիտուլյացիայի ենթարկված չէ, նորից ռմբակոծ եք, եւ ռմբակոծվելով Արցախը այսօր այնտեղ արդեն ոչինչ չի մնացել։ Արցախից ամեն օր մենք ստանում ենք թվանշաններով կոդավորված հաղորդագրություններ, եւ այդ հաղորդագրություններից մեկը այսօր ստացվեց Բարսասիջան Արցախի մի ղեկավարից, որը նշեց արդեն 94, մնացել է 6%, որպիսի հիմնահատակ Արցախը ոչ թե հանձնվի, Արցախը կապիտուլյացիայի ենթարկվի Ադրբեջանին, որից հետո հերթը Զանգեզուրինն է եւ Հայաստանին է։ Սելի հայեր, հատկապես հայաստանցի, երբ որ ձեզ այս ամենի մասին ասվել է, դուք միշտ կմծիծաղով կամ նորից ձեր խորովածները, այսօր արդեն դուք խորովածի փոխարեն դուք ինքներդ եք խորոված լինելու։ Ոնց եք պատկերացնում զորքը հանեք ու մեր բնակչությանը թողնեք յաթաղանի սրիտ տակ։ Այո, այսօր Նիկոլը Ղարաբաղ զորք չի ուղարկում, Հայաստանում մոտ 200,000-ին մոտ մարդիկ կանգնած սպասում են Արցախ գնալու, բայց Նիկոլը զորք չի ուղարկում։ Բացի դա կխոսենք նաև այլ հարցերի մասին։ Արցախի ժողովուրդը, հայ ժողովուրդը, ամբողջ հայությունը կռվելու է անմնացորդ, ամեն ծառի, ամեն քարի, ամեն սանտիմետրի եւ ամեն միլիմետրի համար, վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Այսօր Արցախը թեկուզ վիրավոր, սակայն կանգուն է, եւ այս ամենն առաջին հերթին մեր հերոսական բանակի եւ մեր հերոսական ժողովրդի շնորհիվ։ Սրանից առաջ նույն Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ հայերը թասի պատիվ չունեն եւ փորձում է պատիվը։ Սա նման է իրոք անեկդոտի, լեննականցիները նման անեկդոտ ունեին, որ ղազերը մահանում էին, հիմա այս աննասուն Նիկոլ Փաշինյան կոչվող լրտեսինն է, փորձում էր հայերին տեսներ պատիվ ունեն թե չէ։ Այ ոչխար, այ աննասուն, Նեմեսիսը արդեն սկսվում է, դու արդեն մտածիր քո մասին, այ ոչխար, 640 միլիոնով վաճառեցիր Արցախը եւ Հայաստանը, քեզ մնում է միայն Նեմեսիս, քո ընտանյոք վերևից ներքև, հորիցդ սկսած մինչև ամենափոքր վիժվածքը։
Եվ հաջորդ օրը ելույթ է ունենում այս ելույթը։ Իրականում Հայաստանում մի հատ ոտքերի արանքում ինչ որ բան ունեցող տղամարդ չկա։ Թե 15 թվականը արդարացրեցիք, որ տղամարդկան ստարան, ոչինչ ասեցին, մնացին կանայք եւ երեխաները, իսկ այսօր տղամարդիկ նստած ռեստորաններում, բարերում վաղը ինչ պատասխան եք տալու։ Արցախից քանի անգամ, քանի ղեկավարներ դիմել են, խնդրում են կամ ասեք, որ մենք մենակ ենք կամ օգնեք մեզ, որևէ մեկ արձագանք տվել է։ Արդեն 12 օր շարունակ այդ Արցախից եկած հայտարարությունները Հայաստանում թնդում են, որևէ մեկը գիտի այդ մասին, կամ որևէ մեկը զբաղվում է դրանով, ոչ մեկը։ Երեկվա ելույթս ուներ երկու նպատակ։ Նախ, այս ոչխարի բացատրեմ, նախ, որ արտասահմանը իմանար, որ մենք այսպիսի քայլերի ենք դիմում, մենք ագրեսոր չենք։ Այ ոչխար, արտասահմանը, հենց դու արտասահմանի ծաղրացում ես Հայաստանում ներդրված, այ աննասուն, փողի մեռած ամբողջ երկիրը տուրը տվեցիր, և քեզ ամենադաժան մահով են քո այդ պորնիկ կնոջ հետ միասին վերացնելու։ Եվ երկրորդ նպատակը նա էր, որ հայի պատիվն էր փորձում ոչխարը։ Ոչխար, եթե դու պատիվ չունես, դու պուտանկա կնոջդ հետ ընկել, հարցեր ես լուծում, դիվերսանտ քայլեր ես դիմում, հայերից մտածում ես, որ հայերի մեջ կան նաև քո նման տականքներ, Հովիկ Աբրահամյան, այս տունը, և նման դեկուս Սերյան Օհանյանի, որոնք նման են Լազարյան դպրոցին, այսքան սենյականոս տուն կառուցողները, պարզ է, որ այդ մի փոքրիկ երկրից պետք է այդքան գումար անվեր։ Եվ տակին մնացածը դա արդեն 1-2 օրվա կռիվ էր, 1-2 օր հայերը կռվեցին, որից հետո արդեն հնարավոր չէր։ Հիմա նաև այս ստախոս աննասունին ավելի լավ է արցրուն, դու գլխից քեզ խփի, քանի որ միշտ սուտ ես խոսել և նորից եմ կրկնում, 5 է պակաս Արցախը կապիտուլյացիա ենթարկվելուն։ Եվ ինչ է նկարվում այս երեխաների հետ, որ այսքան մարդ կա այստեղ, հետևում էլ ոչինչ չկա, նույնը սա նույն ծաղրուցանակն է հայ ազգի գլխին։ Նիկոլի Արծրունի ներկայացրածն է սա, բայց ադրբեջանցիք արդեն Շուշի և արդեն Ստեփանակերտ են մտնում։ Մնացել են ժամերի հարց, հայազգ, հայաստանցիներ, մի գուցե տեղյակ չեք այդ մասին, արագ ասեմ, հետո կխոսենք։ Ջալալին իբր ադրբեջանցիք խփեցին, Ջալալին հենց Նիկոլի Աննան, որ դիվերսանտ քայլեր էր կատարում, Ջալալը գնում էր ստուգելու, և այդ պատճառով, և նաև այն պատճառով, որ Հայաստանի զինված ուժերի մինիստրը, այդ մեկ պորնիկը նույնպես, Ջալալի հետ ունեցավ նաև փոքր ընթարում, պատճառը նաև, որ արկերը բոլորը Ղազախստանից գնաց 68 թվականի ոչ նորմալ պայմաններում պահած ժամկետանց արկեր են եղել, և այսօր Հայաստանը արկեր չունի և չի դիմում ոչ մի երկրի, որ նոր արկեր գնի։ Սա արդեն սապոտաժ է, սա արդեն կատարվում է, նա որ Նիկոլենք դիտմամբ երկիրը հանձնում են ազերիներին, նաև մահափորձ կատարելով, և մի գուցե իրոք մահացել է նաև Ջալալ Հարությունյանին։ Եվ ներկայացնում են այս նկարը, այ ոչխար, այ աննասուն, այ տականք, դու ինչ գործ ունես, Տոնոյանը, դու ինչ գործ ունես այս երկու սրբերի կողքին, ինչ գործ ունես, նաև Քյարամն է այստեղ, այս երեք սրբերի կողքին, Ալբերտը,
այս սրբերի կողքին դուք ինչ գործ ունեք, ով է ձեզ իրավունք տվել, հայտնվել հայ սրբերի կողքին, որ իրավունքով հայի դավաճան, հող վաճառողներ, տականքներ, ահա, բոլոր տականքներդ, նաև այս Նիկոլոսի տականքը, ինչ գործ ունեք այս մեր սուրբ մարդկանց կողքին, որ ձեզ պետք է դնեն այստեղ։ Տոնոյանի ամենօրյա ուղերձը իր հակառակորդներին, Հայաստանի թշնամիներին, եթե մի անգամ էլ կրկնվեց, սա խոցելու ենք, ջարդելու ենք, նաև սա բացադրեմ, որպեսզի հասկանաք։ Մի լավ ծանոթ ունեի Հայաստանում, իր օբյեկտի վրա գրել էր, այսօր վճարովի վաղը անվճար, երբ որ գնում էր, այսօր էր լինում, նույնը Տոնոյանի այս ասացն է, այսինքն հայերը ոչինչ չեն արել, իսկ ադրբեջանցիկ միայն ռմբակոծելով, սա արդեն ոչ թե դավաճանություն է, սա արդեն չի տեղավորվում նորմալ մարդու ուղեղում, թե այս ինչպես հայ ժողովրդին ծնկի բերեցին Հայաստանում տեղադրված լրտեսները հայի անուն ազգանունով։ Ֆրեսնայում հարցակվել են հայերի վրա, երկու հայ դանակահարվել է, եւ որ ասում էին դուրս եկեք արտասահմանում, այսպես արեք դեսպանատների եւ այլնի դիմաց, սիրելի հայրեր, սիրելի արտասահմանյան հայեր, որքան կարող եք զգույշ եղեք արտասահմանում եւ որքան կարող եք մեկ տրվի սադրանքների, դա ոչինչ չեր տալու, ավելին կտար, եթե ձեզնից 10-ից մեկը մյուսների հավաքած գումարով վերադառնար Հայաստան, Իրանից, Ռուսաստանից գնած զենքերով եւ այսօր կարողանար Հայաստանը պայքարել, իսկ այն, որ դրոշակներով դուրս գալ, փողոց փակել եւ այլն, դա իշխություն է, դա ոչինչ էլ չի տալու եւ ոչինչ էլ չտվեց։ Վերջում դուք կտեսնեք, որ ձեր այդքան աշխատանքը Նիկոլը մեկ հարվածով ջուրը ուղարկի։ Նաև այս մարդուն, այս մարդը ասելու շատ բան ուներ, Կարեն Վարդանյանը, եւ նա էլ հեռացվեց կյանքից, որպեսի մենք սնդներ չունենանք։ Ահա թե ինչպես են գործել նիկոլականները։ Եվ այսօր, սիրելի հայեր, հատկապես հայաստանցիներ, ես ժամանակ չունենալու պատճառով, մենք ժամանակ չունենալու պատճառով ասեմ ձեզ, արդեն երկրորդ սապշենյան եմ ստացել, որ Ստեփանակերտը եւ Շուշին ժամերի հարց է, որպիսի գրավեն։ Իսկ Նիկոլենք Հայաստանից ոչ ձորք են ուղարկում, ոչ էլ ռուսական այն վերջին զենքերը, ամենաթանկ, որոնք կարող են ռազմաճակատում դիրքերի եւ պատերազմի ելքը փոխել։ Տարածեք անմիջապես, որպեսի Երևանում եւ Հայաստանի բոլոր քաղաքներում բոլորը իմանան այս մասին, որ սա դավադրություն էր Նիկոլի կողմից, եւ այսօր Արցախում չկա այլևս կենթանի ուժ, որ կարողանա պայքարել եւ փրկել Արցախը, Ստեփանակերտը եւ Շուշին մի քանի ժամից կընկնեն, այդպիսով կվերանա մեր վաղեմի երազանքները, քուր Արաքսյան դրա համար քմծիծաղ էր տալիս այս լկտին, որը կրկնում եմ, Նիկոլ աշխարհի որ ծայրում էլ լինես, Նեմեսիսը շատ արագ ձևով քո հետևից հասնելու է։ Այսքանը շատ արագ հայտնեք, հայտնեք բոլոր քաղաքներում, գյուղերում, որպեսզի անմիջապես հավաքվեն, գնան պաշտպանեն, արդեն մնացել են փոքրատիվ մարդիկ, որոնք ի վիճակի չեն կռվել, առանց այն էլ զենք չունեն այդ երկաթե վարվող կարկուտի տակ, իսկ Հայաստանից և Արցախից այլևս կրակոցներ նրանց ուղությամ չեն ընչում։